Սինյան, այս տարի արդեն նշում ենք Արցախյան շարժման 30-ամյակը, կխնդրեի առանձնացնել, հա, շարժման մեծագույն ձեռքբերումը թերևս եւ այն բացթողումները, որոնք ունեցանք այս տարիների ընթացքում։ Մենք պիտի բոլորս հասկանանք եւ հասկանում ենք եւ արձանագրենք, որ ստայն եմ դրսեւորվել։ Արցախյան պրոբլեմ արդեն մի քանի տարի նշանակում է ոչ թե լղի մի պրոբլեմ, այլ ազատագրված տարածքների 6-7 շրջանի պրոբլեմը։ Այսօր վտանգված են այդ շրջանները։ Ալիևը, երբ որ Երևանի անունն է տալի, նա նկատի ունի, որ մաքսիմում ասելով մինիմումը վերցնի։ Ոչ թե խոսքը Շուշիի կամ Ստեփանակերտի մասին կարա ինքը երազի կամ աշխարհը մեզ նման բան պարտադրի, այլ ինքը այդ 6-7 շրջանների մասին է խոսքը գնում։ Ինքը պատրաստ է ինչ-որ միջանցքի հարցում էլ ինչ-որ զիջումներ անելու։ Բայց այդ շրջանները, որպես այդպիսին, իր իշխանության օրոք ձգտում է գոնե դալ ուծի։ Նպատակը դա է։ Մենք պետք է ուրեմն տարիներ հետո ի վեր արձանագրենք, որ ուրեմն հիմնականում դրա պաշտպանության պետք է իշխանությունները եւ հասարակությունը զբաղվի, որպեսզի այդ վտանգը մեզանից ուրեմն հեռացնենք։ Եվ հիմնական դասը դա պետք է լինի։ Իսկ պաշտպանել նշանակում է փորձել հնարավորինս ուրեմն այդ տարածքներին տեղ կանգնել քաղաքականապես, հայտարարել, որ մենք գուցե ինչ-որ զիջումների կարող են գնալ, բայց ոչ երբեք տարածքային, եւ պետք է ուրեմն հասարակության մեջ այդ քարոշչությունը տանել, որ սա մեր հայրենիքն է եւ տարածքային զիջումների ոչ մի դեպքում հայկական կողմը չի գնալ։ Այդ դասը սա պիտի լինի, սա մենք պիտի հասկանանք։ Եթե նենց ստացվի, որ մենք չգիտեմ ինչ-որ ձևով կամ աստված չանի փաստաթղթով տարածք զիջենք, մենք նաև Երևանը կկորցնենք։ Այսինքն Ալիևի վերջին հայտարարությունները դա իսկական սպառնալիք էր, որին պետք է իսկապես առաջալուր լինել եւ ես Ալիևի հայտարարությանը լուրջ եմ վերաբերվում։ Սա չի նշանակում, որ ինքը ռեսուրս չան շանսեր ունի Երևան մտնելու։ Ոչ, նա մաքսիմումը ասում է, որպեսզի այդ մինիմումը Արցախի տարածքների հարցում վերցնի։ Եվ երկրորդը պետք չի այդ Ալիևին այդքան անլուրջ ընդունել։ Մի փաստ ասեմ ես ընդհանրապես ձեզ։ Մինչև նախագահ դառնալը Ալիևը դասախոսել է Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտում։ Դա ամենա էլիտար ինստիտուտներից մեկն է, ոչ միայն Ռուսաստանում կամ Սովետ Միության ժամանակ Սովետական Միությունում։ Այսինքն մարդը 3-4 տարի դասախոսելով միջազգային հարաբերությունների Մոսկովյան ինստիտուտում ցույց է տալիս, որ ինքը քաղաքական հասունություն եւ մակարդակ ունի, հասկանում եք։ Այսինքն ինքը գիտի ինչ է ասում, գիտի իր նպատակները, ինքը դրանով նաև այդ քարոշական դաշտում Ադրբեջանի համապատասխան մենթալիտետի պայմաններում իրանց ազգի կայացման պրոցեսն արագացնում։ Եվ դա մի սերունդի հարցում ուրեմն սա ինքը կարողացել է անել։ Եվ վերջերս խնդրեմ, նույնպես մի քայլ արել այդ առումով, երբ որ իրանց են ազերբարաններից մեկին, նշանավոր Սաֆարովին, շնորհել է գեներալ լեյտենանտի կոչում։ Մարդը տեսնում է, որ այդպես բաներով ինքը կարող է ուրեմն իր քարոշական դաշտում իր նպատակներին հասնել։ Եվ առաջինը ադրբեջանական ազգը կոնսոլիդացնելու, հային որպես թշնամու կերպար ներկայացնելու եւ այդ պրոցեսը ազգակերպման արագացնելու։ Եթե դա իրան հաջողում է, իմ կարծիքով։